բոլորը սպասում էին Դիոնիսի նահատանքին, ձևավորվում էր գինե գործությունը, արամե գինու դիցաբանություն։ Ձեր բերեք Անելիք բանկի ցանկացած քարտ և գնումներ կատարելի ստացեք մինչև 50% զեղչ Հայաստանի ավելի քան 400 լավագույն խանութներում և մինչև 20% զեղչ գործող զեղչերին շուրջ 200 առևտրային կետերում։ Եսպեսի բան ասեմ, իրոք ես շատ կցանկանայի կապ չունենայի այս նախագծի հետ, գայ և տեսնեի կարող էի ծիծաղացնեի Հայկին և Գարիկին, բայց ափսոս չեն կարող դա փորձել, ոչինչ, դիմավորենք, Հայկ և Գարիկ! Ինչպես եք տղաներ, շատ ուրախ, դու էլ իմ ընկեր, ինձ գիտեք ինչ հետ կրկրում տղաներ, սիրած տոն ունեք? Այո, իմ սիրած տոնը Վարդավարն է. Շատ լավ տոնը, ինչու ուտես, կոնգրետ ինչ-որ բանկա, որ սիրում ես էտ։ Որովհետև այդ օրը տանն եմ նստում։ Դուր չես գարիս։ Եվ պաստացի հանգստանում եմ։ Իսկ դու սիրած տոն։ Իմ սիրած տոնը Հարավային Օսեթիայի անկախության օրը, սեպտեմբերի 29-ին։ Հիշում ես, ինչի՞ բայց տարօրինակը։ Ինչի՞, որտեղ այդ օրը իմ ծնունդն է։ Սեպտեմբերի 20-ին։ Լավ ծափարենք Գարիկին և Հայկին և ուղեկցենք իրենց համար նախատեսված տեղը։ Հիշեցնեմ մեր հաղորդման կանոնների մասին։ Առաջին փուլում մասնակիցը ունի 1 րոպե, եթե ծիծաղեցրեց վաստակում է 5000 դրամ։ Երկրորդ փուլում, եթե ծիծաղեցրեց վաստակում է 25000 դրամ, երրորդ փուլում 50000 դրամ, չորրորդ փուլում 100000 դրամ, հինգերորդ փուլում 250000 դրամ։ Մենք ունենք նաև եզրափակիչ փուլ, որի ընթացքում եթե մասնակիցը ծիծաղեցրեց Գարիկին և Հայկին միաժամանակ, վաստակում է 1 միլիոն դրամ։ Ցանկացած փուլի ընթացքում մասնակիցը կարող է վերցնել իր վաստակած գումարը և հեռանալ, այլապես եթե մասնակցեց և չծիծաղեցրեց, հեռանում է այստեղից ձեռնունային։ Շնորհակալություն, կարող ենք սկսել։ Դեպ տեղեկացնեմ, որ այս երկու էկրանների օգտությամբ ես նայելու եմ Հայկի և Գարիկի երիտասարդ դեմքներին, եթե նրանք ծիծաղեցին, ապա ես կկանգնեցնեմ խաղը և մասնակիցը կհաղթի։ Պարզ է։ Եկեք դիմավորենք Անդրե Դավթյան, քաղաք Էջմիածին։ Բարև Անդրե։ Բարև ձեզ։ Բարև Անդրե։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Փոքր ժամանակ ինչ էիք երազում դառնալ, այսինքն արդեն փոքր չեք, ըստ էության, գրել եք ոստիկան։ Այո։ Հիմա նույնպես երազում եք դրա մասին։ Չէ։ Քուչի տղաները համոզել են, որ պետք չի։ Իսկ ինչու էլ չեք երազում։ Է, փոքր էի դա։ Փոքր էի, չէի հասկանում։ Ոստիկանի աշխատավարձն է ձեզ մտահոգել։ Չէ։ Լավ, մի ասեք, հասկացանք։ Այդքանը։ Ինչ եք անելու շահած գումարով, հեծանիվ եմ գնելու։ Պաստորին պատրաստում եք մեծ գումար շահել։ Այ։ Տեսնենք։ Պատրաստ ես, Անդրե։ Այո։ Առաջին փուլ և առաջին 1 րոպեն սկսեց։ Պերաշկին զանգումած հետին ասում է, ընգիթավ են, գալիս եմ տժանք։ Մի մարդ հայելու դեմը չինգաչուն գեխաղում ու վերջում պարտվում է։ Մի մարդու ասում են բենզին ընթանգացել է, ասում է հայն չայ, մեկա ես միշտ 1000 դրամի եմ լսնում։ Մի մարդու ասում են ինչի համար, արևը ինչի համար է պատասխանում է երթվելու։ Մի մարդ տեսում է, որ պատի վրա մեծ գրած է եվրո 2012, ասում է այս եվրոյի կուրսը ուր է հասել։ Մի մարդու ասում են անտառը տեսնում ես, պատասխանում է չէ, ծառեր խանգարում են։
Mi երեխա իր հորը ասում է՝ «Պապ, պապ, խիա ջերմուկը գազով հեն էր», պատասխանում է՝ «Դե տղա ջան, բենզինով ձեր չի տալի»։ Մի մարդ ճակատը այնքան է քորում, որ ճակատագիրը ջնջվում է։ Կարաբոկը գնում է բոքսի, ասում է՝ «Գլխին խփել չկա»։ Բժիշկը մի մարդու ասում է՝ «Դու վիտամին C-ի ու վիտամին D-ի պակաս ունես», այս մարդն էլ գնում է տուն վարորդական իրավունքը ուտում է։ Ստոպ, ստոպ, Անդրեն չծաղեցրեց Հայկին և Գարիկին։ Շնորհակալություն մասնակցության համար, եկեք ուղեկցենք Անդրեին, շնորհակալություն։ Հայկին ու Գարիկին ծիծաղեցները դժվար էր, պրոֆեսիոնալ են իրանք։ Դիմավորեք մեր հաջորդ մասնակցին, Հովիկ Փափազյան, Գյուղ, Քասախ։ Բարև ձեզ։ Բարև։ Բարև ձեզ։ Դուք նշել եք, որտեղ եք աշխատում, առևտուր։ Այո։ Տենցա։ Արգավանդում։ Իսկ ճակերտները չեք ուզում բացել։ Ինչ եք վաճառում։ Ինչ պատահի։ Ինչ պատահի։ Արագ պետք է միկրոֆոնը հիմա վերցնեմ ձեզնից, քանի չեք վաճառում։ Սիրած մարզաձև կարատե։ Հա։ Այո։ Զբաղվում եք կարատեվ։ Չէ, սիրում եմ։ Զբաղվել եք։ Չէ։ Չէ, ուղղակի սիրում եք։ Ինչ հերաշություն եք լսում հանգիստ։ Հանգիստ։ Ես հերաշություն եմ։ Հանգիստ։ Երբ որ դուք հերաշություն եք լսում, դա ասում են ինչ եք լսում, ասում ես հանգիստ։ Ես հերաշություն եմ լսում։ Ամենաշատը ինչից եք վախենում, գրել եք չար աչքից։ Էլ մի ասա, չար աչքեր կան, որ եք չասաց։ Պատրաստ եք պատասխանը, շատ հետաքրքիր։ Խնդրում եմ ուղղակի պարզաբանեք հանգիստ երաժշտության ձեր ամենասիրած կատարողը ով է։ Ռոֆիկան Ռաբիզարյանը։ Իսկ կատարողը Մուղամ։ Հա, Մուղամ։ Ահա։ Իսկ լավ կատարողը պետք է էլ։ Ինչ թվում է այսքանը բավականը, մենք կարող ենք սկսել։ Կներեք, ես չէի խոսում, լռում է ինձ հարց հետաքրքիր։ Կոնկրետ որ երգը հանգիստ։ Ես էլ եմ հանգիստ երգեր սիրում։ Ինձ հետաքրքրում է կոնկրետ որ երգը կարող է զուգադիպիլ։ Այսինքն Փաշեք Պողոսյանի երգերը, Ալի Գունաշյանի երգերը, նրանց երգերը։ Շատ լավ։ Շատ լավ։ Պատրաստ եք։ Հա։ Առաջի փուլում ձեզ տալիս ենք մենք 1 րոպե, որ ընթացքում պետք է ծիծաղեցնեք Հայկին և Գարիկին։ 1 րոպեն սկսվեց, կարող եք սկսել։ Կատը մնգնան դեկ է հետևից, էդ նուկը պախնը մտնումա։ Մենի մեջ։ Սպասն, սպասն, դեն ակատուն չի գնում, անատաս, մեզ ինչ անեն, որ կատուն գնե, ես գնամ տուն ունեմ, ընտանիք ունեմ, երեխա ունեմ, վերջապես, մեկը ձեր չի գնում, մեկ էր անգա խիրանի սմերշանպես հաճարա։ Ես հաճվա, շում կատուն պախում կեից։ Մեկը կատատալի, ասմա, անտերմը նատալի զիմանալա։ Ստոպ! Ստոպ, դուք մասնակեցիք 5000 դրամ, շնորհավորում եմ, դուք համարյա վերջին վարկյաններին քայքայեցիք Գարիկին, Գարիկը չծիծաղեց, քայքայվեց, կամաց, Գարիկ, ինչու ծիծաղեցիր? Ես չծիծաղեցի, դու ճիշտ ես, ես քայքայվեցի։ Շնորհավորում եմ… Բայց քայքայվելը մեր մոտ հաղթում են, եթե քայքայում են։ Ինչպես, այո, շնորհավորում եմ ձեզ, դուք վաստակեցիք 5000 դրամ, եկեք ծապարենք։ Նա կարծում։
Շատ հետաքրքիր է, ես եւ ինչպես ասեմ, ես մուղամ լսելուց եմ քայքայվում, դրա համար ինչ որ sense նույն ռեակցիան եկավ, սկսեցի քայքայվել։ Լավ, դուք պատրաստ եք մասնակցել երկրորդ փուլին, որտեղ կարող եք մասնակցել 25000 դրամ։ Այո։ Եթե չտիսացնեք, կկորցնեք 5000 դրամը։ Այո։ Այո, դե ի՞նչ, երկրորդ փուլ եւ այո։ Ուրեմն, դուք նա թուտակ։ Ինքներ նարկոտիկա ըգնում։ Ասը պատրաստն ասի, չէ պատրաստ, որ դերսկրի դուրս ծեցում են։ Մենք ավելի ճանտադեմ տանը դադարք, սպրիչը։ Ածակ ասում, ես անգամ արածիր ասում, կմ պատրաստեմ քեզ։ Ասում նա։ Նորս էլ սպրիչը նա նստ ադրելս որ դերսկրի, էլ գալտելում դադարք։ Ածակ ասում, ես անգամ տեսա, մներ կամնեն տալու։ Այդա նորս էլ շատ հայտնի անեկդոտ է։ Ես ասելու եմ, ինձի բմբուլ պետ չի, ինձի բմբուլ պետ չի։ Թուտակը պարկած, ինձի բմբուլ պետ չի, ինձի բմբուլ պետ չի։ Նոնական, կավարցին, ոսկե ձկնի կադարնում։ Դե ասմա, ձոր ձեք ասմա, բասող ասմա, կրեք ծանկությունեք կատարեն, ասմա լավ։ Stop, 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 ցավոք դուք չծիծաղեցրեցիք Հայկին եւ Գարիկին։ Շնորհակալություն մասնակցության համար, տեսություն ձեզ։ Եկեք ծափարենք։ Շնորհակալություն, տեսություն։ Գոլ ներեցից։ Ժամանակը կարճեր։ Դիմավորում ենք մեր մյուս մասնակցին, Ամալիա Նազարյան, քաղաք Երևան։ Բարևանո՞վա եք էր։ Բարև Ամալիա։ Բարև ձեզ։ Ինչպես ես։ Լավ։ Ապրես։ Ամալիա, քո սիրած շորիկն է, սալքետ է, տնեցքին ասել է շորիկը շատ։ Իմ սիրած։ Քո սիրած։ Շատ սիրուն աղջիկ ես դու, ուտում էր հարցերին պատասխանել է շատ մեծի ձեռագրով։ Եթե ոսկե ձկնիկ բռնեք, ինչ կցանկանայիք, դառնալ հայտնի դերասանուհի եւ տալ ինքնագիր։ Իրոք դու ես ցանկացել դա։ Այո։ Ապրես։ Էլ ինչ ասեմ։ Լավ լինես։ Լավ ես պատրաստվել։ Այո։ Ապրես։ Ամալիա ջան, մենք հույսով լցված սպասում ենք քո ելույթին։ Այո, Ամալիա, վստահ բարձր ձայնով եւ միկրոֆոնը մոտիկ կպայես խոսելուց, այո։ Այո։ Սկսենք։ Բարձր ասա այո եւ սկսենք։ Այո։ Սկսեցինք, մեկ րոպեն գնաց։ Հնարավոր է պատկերացնել Վարազդատին Եվրոտեսելում։ Հնարավոր չէ պատկերացնել Էմինեմ եւ Գուրգեն Դաբաղյանի դուետը։ Մենակ Հայաստանում ա որ հովանավորողի երեխեուն պարտադիր պետք է Stop! Stop! Գարիկը ծիծաղեց։ Գարիկը ծիծաղեց։ Ես ծիծաղեցի, շատ լավ։ Եվ Ամալիան վաստակեց 5000 դրամ։ Շատ լավն էր ընկիսատը, որ չհասկացանք։ Շատ լավն էր, ապրես։ Գարիկը ծիծաղեց եւ Ամալիան վաստակեց 5000 դրամ։ Ամալիա, շարունակում ենք։ Այո։ Ամալիա, եթե չծիծաղեցես, կորցես 5000 դրամը։ Գիտեմ։ Բայց մի հատ կրկնի նոր, Ամալիա, մի հատ կրկնի։ Մտքիդ մեջ մի հատ ցնցարը կրկնի։ Կրկնեցիր։ Կրկնեցիր։ Ապրես։ Իմ մոտ էսօր մայրը կասաց։ Ամալիա, կարողա՞ տանեցիները մամատ պապատ բարկանան։ Ոչ։ Հաստատ։ Հաստատ։ Դենջ երկրորդ փուլ եւ 1 րոպե։ Սկսեցինք, Ամալիա։ Մենակ հայ տղեն կարող է կրվողներին բաժանելուց կրվողից շատ ծեծ ուտի։ Մենակ հայ երթուղային տաքսու վարորդներին կարող են ասել 100 դրամանոց կիլլեր։ Ստոպ, ստոպ։ Գարիկը ծիծաղեց։ Գարիկ, դու ես զարմանում եմ, ինչ են տվել այս երեխեն, հիմա բարձր ասում, ա դրանից եմ ծիծաղում, 100 դրամանոց կիլլեր բան, փուչ երեխա, այս շուպիտով եկել ա սիրուն շորիկով։ Ամալյան, ինչ է, Ամալյան, դի մասին, կիլլերների մասին ումորներ ասում ինձ։
istisma taneți, un melac taneți ne nențiți a gomirea. E să grijie, voș pe să lur nu stă taneți ne. Te nu mă zic ce că Ես Համալյայի ելույթի ժամանակ ուշադրությամբ տանեցիներին էի նայում, միայն իրանք էին ծիծաղում, բայց ու մեկ էլ Գարիկը, հա, իսկ հիմա Գարիկն էլ է իր տանեցիներից. Համալյա, դու վաստակեցիր 25,000 դրամ, շարունակում ենք։ Վերցնում եմ։ Վերցնում ես։ Ուզում ես տանեցիներից հարցրա, կարող ա պետք չի վերցնել։ Վերցնում եմ։ Շնորհավոր ենք Համալյային։ Հայկից և Գարիկից։ Գոհ եմ իմ ելույթից։ Հայրիկս ավելացնելու է, համակարգի չգնենք։ Ինֆորմացիա մեր գործընկերոջ մասին։ Կիրակի ԿՏՄԿ-ը առաջարկում է առանց միջնորդի և մատչելի պայմաններով վաճառել ձեր անշարժ գույքը մեքենան կամ գովազդել ծառայություն։ Տեղադրելով ձեր հայտարարությունը Կիրակի ԿՏՄԿ-ում, որը համարվում է անշարժ գույքի վաճառքի ամենահաճախ այցելվող կայքը Հայաստանում, կարճ ժամանակում կգտնեք ձեր գնորդին։ Ձեր ցանկությամբ Կիրակի ԿՏՄ-ի աշխատակիցը կարող է այցելել ձեզ և կատարել բարձրորակ նկարահանումներ ձեր բնակարանը կամ մեքենան առավել գրավիչ ներկայացնելու համար։ Մարնամասների համար կարող եք այցելել Արշակունյաց 2A մամուլի շենք կամ զանգարել 56-61-88 հեռախոսահամարով։ Եկեք ծափարենք և դիմավորենք մեր մյուս մասնակիցներին՝ Գևորգ Գրիգորյան, քաղաք Երևան։ Բարև Գևորգ Գրիգորյան, քաղաք Երևան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ամենաշատը ինչից եք վախենում Բոբո Ձյաձյայի մեշոկից, որովհետև մի անգամ ինձ տարել է։ Եվ ինչ արել ձեր հետ։ Բայց Բոբո Ձյաձյան և մեշոկ պապին տարբեր մարդիկ չեն։ Բոբո Ձյաձյայի մեշոկ։ Հավաքական կերպարն է եղել, եթե հասկացանք։ Մեր մոտ տենց է դրա արել։ Ձեր մոտ որտեղ։ Դե Երևանում էլի։ Ես էլ եմ Երևանից։ Ձեր ժամանակ տենց չէր ուրեմն։ Հացար, երբ որ մեշոկ պապը մեշոկը տվեց Բոբոին, դու այդ ժամանակ ուր էի։ Տենց բան է եղել, որ դու բացեցիր։ Բոբո Ձյաձյան ուժեղ է եղել մեշոկ պապի մեջ։ Բոբո Ձյաձյան իր համար, քո համար Բոբո, քո տարիքի տղա է։ Սիրած մարզաձևը հայկական ֆուտբոլ։ Այո։ Ուրիշ սովորական ֆուտբոլիստ տարբերվում հայկական ֆուտբոլը։ Դե չէ։ Ուղղակի ուզում ես երազում ես, օրինակ, հայկական թմերից մեկում խաղաս։ Ես խաղում եմ նա։ Բա տենց ասա, որտեղ ես խաղում։ Բանանցում։ Բանանցում ես խաղում, ապրես։ Ասա ժամանակ ինչով եք զբաղվում, Զապարոժով դժբժիկ եմ անում մեր տան մեջ։ Ահա։ Զապարոժով։ Զապարոժով։ Տրանզիտ։ Մանկապարտեզի հանդեսի ժամանակում դերն եք խաղացել, ես մանկապարտեզի դասատուններից վախեցել եմ։ Փոքր ժամանակ։ Դու ինչ ուզեցել պատասխանել ես հարցերին, հա։ Մտքիս որը եկել է ասել եմ, էլի։ Զգացվեց։ Լավ, հիմա։ Շատ լավ, այդ դեպքում մենք կլսենք, թե ինչ ես պատրաստել մեզ համար։ Ձենս փոխած կարամ, չէ՞ խոսամ։ Վայ, վայ, իհարկե։ Բայց մեկ րոպեն ազդարեմ նոր, Գևորգ, պատրաստ ես։ Այո։ Ազդարում եմ առաջին մեկ րոպեն, սկսեցինք։ Այսօր Երևանում ծնվել է 54 երեխա, 36 տղա, 18 յավտղա։ Բաժվել է հայ ավտոմեքենայական մարզադահեն, որտեղ երազի սարքերը միականություն։ Իմանալով, որ Երդբույը թև է, տարից հայկական ինքնաթիրները աշխատում են Երդբույով։ 6-ից Խադավիկ վաղոն վերանորոգելով ավտոմեքենան ուրախությունից ինքնասպան եղել։ 6-ից Անուշաբանը հարվածելով գնդակին գնդակ ուղեղի ցնցում է ստացել։ Մեր գազանանոց այնքան լավնա, որ կապիկների վանդակում օվասիս կա։ Մեր գազանանոց այնքան լավնա, որ փիղը տանգի շոֆերային ապաստակն է բայի դեսպանը։ Մեր գազանանոց այնքան լավնա, որ գազանանոցի ծառայի վրա բեգեմոտ է աճում։ Վացանցիկին ասում են՝ «Պապա, այդ ինչով ես քասել, աթումա բթուտուտով»։
Te vitațun fransațun spanțun bnuma asuma ia estaza camanda. Mere erehun khnitsanuma asuma khnzor kutes asuma kutem chka khni. Եկեք ծափարենք Գևորգին եւ հուսանք որ նոր հաջողություններ կունենա ֆուտբոլում, քանի որ ֆուտբոլ է պարապում եւ շնորհակալություն այտենք եւ ուղեկցենք։ Շնորհակալություն Գևորգ։ Եթե շարունակեի, էլի հումորներ ունեի։ Ուղղակի որ իրանք պրոֆեսիոնալ դերասաններ են, ամեն կատակով չես կարա էլ իրանց ծիծաղացնես։ Այժմ այստեղ կգա մեր մյուս մասնակիցը Սիմոն Պապիկյան, քաղաք Երևան։ Բարի երեկո, բարի երեկո, բարև ձեզ, բարև ձեզ, ահա, ուրեմն ասեմ ինչ եք պատասխանել դուք, դուք պատասխանել եք փոքր ժամանակ ինչ եք երազում դառնալ հարցին, գլուխ պահող հարուստ ֆուտբոլիստ, այո, ֆուտբոլով զբաղվել եք, այո, դարձել եք գլուխ պահող ֆուտբոլիստ, դրամալ չդարա, դրամա, եթե ֆուտբոլիստ չեք դարձել, ավտոմատ դառնում եք ուղղակի գլուխ պահող ես դեպքում, էլի, փաստորեն. Ուրիշ ինչ չեք անելու շահազգումարով Սևանում խմելու եմ, ես ասեմ այդ շահազգումարով Սևանում մաքսիմում հենց Սևանից էլ կարաք խմեք, ուրիշ բան չի կար, սիրաշտ մարզաձև ֆուտբոլ, մեծ թենիս, ծանրամարդ, ազատ ժամանակ ինչ ես զբաղվում քնում եմ, ինչ երաժշտություն եք լսում, ամեն ինչից մի քիչ, մի քիչ, սկզբերը ամեն երգերի. Լավ, պաստորեն նորմալ պատասխաններ էին։ Կարող ենք սկսել, Հայկ, Սիմոն պատրաստ ես։ Այո։ Առաջին փուլ և առաջին մեկրոպեն գնաց։ Բարսելոնայի հարձակվողը տեղափոխվելով Քյավառի Տորպեդոս սկզբից մտածում էր, թե մեռելա։ Հայն իզական նետորդու հարսանիքի ժամանակ փունջ բռնողները կանգնել էին փողոցի մյուս ծայրում 40-60 մետր հեռավորության վրա։ Քարտուղարի նոր անձնագիր ստանալուց մեխանիկոյն ու շեֆի ստորագրություն դրեց այնտեղ։ 20-ամյա լողորդուին գլխարկը տաներ, մոռացել ու որպեսի մարզիչը դա չնկատի, տկլոր մտավ բասեին։ Ձմեր պապին մորուքը տաներ, մոռացել ու որպեսի դա չնկատեն, Դյունանուշը կիսամերկ մտավ երեխաների մոտ։ Հիվանդանցում առանց հերթի թերապևտի մոտ մտած հիվանդը հերթի կանգնեց տրավմատոլոգի մոտ։ Մրցաբարը հեռացրեց կնոջը անկողնում սիմուլյացիայի համար։ Իզուր չծիծաղացին, ես կծիծաղեի։ Փոքր կնճիթով փողիկը ամաչում էր մյուս կենդանիների հետ միասին գնալ լողանալու։ Այսօր Խանջյանի վրա իրեն հարված էր Օփելի եւ Բենտին։ Բարեբախտաբար Օփելի վարորդը տեղում։ Ստոպ, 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 Հայկը ծիծաղեց, ինչ ծիծաղեց իրեն։ Դու չես էլ նկատել ես երբ եմ ծիծաղել, ինչու ես այդպիսի հարցեր տալիս։ Նկատել եմ։ Լավ, մի նեղվի, Ռոբերտ։ Նկատել եմ։ Չէ, իրականում կատակը հետարքի էր, այդքան ծիծաղելու չէր, ինչքան երևի հետարքիր, ինձ դա ստիպեց ես ժպտամ։ Ինչև է լավ, եկեք ծափա արենք, Սիմոնին ավասակեց 5000 դրամ։ Սիմոն, մասնակցում ես երկրորդ փուլին։ Այո։ Եթե չծիծաղեցնես, կկորցնես 5000 դրամը։ Այո։ Այո, կկորցնես։ Պաստորեն։ Երկրորդ փուլ և մեկ րոպե, սկսեցինք։ Սկլերոզով հիվանդ ամուսինները միմյանց դավաճան, մեն միմյանց հետ։ Մի աշկանի տղան այդպես էլ չէր հասկանում, թե ինչ են դպրոցում միան միշտ ծովայինի դեր է բաժին հասնում։ Մթերքի խանութ ուղղենանք, նրանց ուտում ես, իսկ նրանք վերադառնում են։ Արամը թաղում ամենագեղեցիկ ընկերուհին ուներ, դրա համար էլ նրան բանակ ճանապարհելուց ողջ թաղը եկել էր հրաժեշտ տալու։ Ամնափորձառու խաչվար լուծողը բնակում է Աբովյան փողոցի վրա, անվան 3-րդ տարի յա 5 տարի։ Աղջիկը դպրոցը ավարտեց կարմիր մեդալով, բայց այն նրանից խլեցին դոպինգ թեստի ժամանակ։ Միայն փետրվարի 23-ի նախորդին կարել է տեսնել հենց նոր դրել գնած Երջանիկ աղջիկը։ Կանայք տղամարդկանցից ուշ են մահանում, որովհետև միշտ ուշանում են։
Եթե ծեծումը ուրեմն սիրում, այդպես հոլանդացի բռնցքամարտիկը ռոմանտիկ ընթրիքի կանչեցին մրցակցին։ Ստոպ, ստոպ, Սիմոն, դու չծիծաղեցեցիր Հայկին և Գարիկին։ Դա նշանակում է կորցրեցիր 5000 դրամ, շնորհակալություն մասնակցության համար։ Ուղեկցենք Սիմոնին ծափարությունների ներքո։ Ելույթից այդքան է գոչը։ Եթե ինձ տվեր երկրորդ հնարավորությունը, ուղղակի ավելի վստահ կլինի։ Հաջորդ դուետը աղջիկների դուետ է քաղաք Երևանից։ Եկեք դիմավորենք Անի Տոնիկյան և Արփինե Մկրտչյան։ Բարև ձեզ, աղջիկներ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ, դուք ինչպես եք։ Շատ լավ։ Բարև ձեզ, և հիմա կարդանք արդեն Անիի պատասխանները, ազատ ժամանակ ինչով եք զբաղվում, չեմ զբաղվում, պատասխանել է նա։ Երբ որ չեք զբաղվում, ազատ եք լինում։ Ինչով եք զբաղվում այդ ժամանակ, չեք զբաղվում։ Ստիպացելի ազատ եք լինում, ինչով եք զբաղվում, չեք զբաղվում։ Այդտեղ շատ երկար։ Մանկապարտեզի հանդեսի ժամանակում դեռ եք խաղացել, ոնց որ հարցի շորով մի հատ աղջիկ էի պատասխանել եք դուք, ալ ճիշտ կիսվել եք մեզ հետ դուք։ Բայց հարցի շորով մի հատ իրոք տենց բաներ, ինչ որ դերեր, բայց ուղղակի շորը չէր համապատասխանել, հարցի շոր ունեին, այդ էին տվել։ Գայլ էր ասենք ձեր դերը, բայց հարցի շորը տվել։ Ինչ էր ձեր դերը, հարց։ Չէ, իրոք հարցի շորով աղջիկ էի։ Հարցի շորով աղջիկ էր, բայց հարցի դերեր։ Հա, հարցի դերեր, հա։ Փոքր ժամանակ ինչ էիք իրազում դառնալ, Արփինեն պատասխանել է զինվոր։ Իսկ հիմա էլ եք իրազում դրա մասին, թե ոչ։ Արդեն ոչ։ Հետաքրքիր է, փոքր ժամանակ բոլորը իրազում են բարի ինչ, զինվոր, ոստիկան, հետո արդեն ոչ։ Ինչ արանքում պարզվում, որ բոլորը չեք ուզում էլ դառնաք, էդ է։ 10 տարվա ընթացքում, 5 տարեկանից մինչև 15 տարեկան ինչ էր դինում։ Եվ ամենաշատը ինչից եք վախենում, մարդ կանցից։ Այո։ Հիմա բոլորիցս վախում եք։ Այո։ Ես այո, հա։ Աղջիկներ, պատրաստ եք։ Այո։ Կանոններին ծանոթ եք։ Այո։ Ունեք առաջիպուլում 1 րոպե եւ այդ 1 րոպեն անակնկալ ձևով սկսեց։ Ձերբակալվել է Սարինգյուլ տատիկը հենց այն ժամանակ, երբ բուրդ էր ծեծում։ Չինացիները որոշել են աչքերը մեծացնելու համար սիլիկոններ օգտագործել։ Գյուղատնտեսական համալսարանում բացվել է նոր բրդաճպղական ֆակուլտետ։ Կինը, որը ունի 12 երեխա, 3 ամուսին, 6 կեսուր, 1 սենյական ու բնական ու լիքը պարտ քլա ապրումը։ Իմանալով, թե ինչի մասին է երազում Եկատերինան, սատկել է ոսկե ձկնիկը, կոտրվել է բարի փերու փայտիկը, թրաշվել է ջինտոնիկը։ Աբարանում դիահերձարանը պաժառ է ընկել, փրկվել է 10 հոգի։ Տատիկը, որը նոր էր սովորել ուտել սուշի փայտիկներով, միամիտ գործել է ձկից շարֆ։ Տատիկը կազինոյում տանուլ է տվել այն միակ բանը, ինչը իրենն էր՝ պապիկին։ Ասում են Արամեն ապրում է 3-րդ հարկում, մի քիչ էլ 4-րդ։ Ես կասեմ մի քիչ էլ 5-րդ։ 40-ամյա աղջիկը դատի է տվել իր բջային օպերատորին, որովհետև վերջերս։ Ստոպ, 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 աղջիկներ։ Դուք չծիծաղեցրեցիք Հայկին և Գարիկին, ինձ թվում է պատճառը նա էր, որ շատ տխուր էիք կարդում։ Շատ տխուր եք, բացի այնց, որ չծիծաղեցրեցիք, լարվել էին կահավոր մենք էլ ձրե, որ շատ լարված էին։ Շատ տխուր, Արամեն ապրում է 3-րդ հարկում, ծաների մեջ էլի, շատ մի քիչ էլ 4-րդ էլի, Գարիկ։ Ոչինչ, բայց շնորհավորում ենք, որ եկաք մասնակցեցիք և շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն, ծափարը։ Ոչ մեկ մեր ելույթից այդքան էլ գոհ չենք։ Դե լարված էինք, երևի դրանց էր։ Եթե չպարտվեինք, դեռ հումորներ կային։ Դիմավորեք մեր մյուս մասնակիցներին՝ Սամվել Ասատրյան և Գարիկ Ասատրյան, քաղաք Մասիս։ Բարև ձեզ։ Եղբայրներ եք դուք։ Այո։
Ինչպե՞ս եք։ Նորմալ։ Այմա նորմալ է։ Պարտվեցիք, այդ մեկը չբռնեց իրար հետ։ Դուետ մասիս։ Դուետ մասիս։ Մանենք, եթե չիմանենք, որ դուք մասիս քաղաքից եք, կմտածենք հայրենասիրական դուետ է, բայց ավելի շատ։ Ասատրյան Սամվելը պատասխանել է սիրած մարզաձև հարցին, պատասխանել է քիքբոքս, զբաղվում ես քիքբոքսով։ Այո։ Ահա։ Ձայնավաժություններ ես անում քիքբոքսի։ Իսկ Գարիկ Ասատրյանը նույն հարցին պատասխանել է քիմբոքս, մայով։ Քիմ։ Քիմբոքս, այո։ Քիմ Քարդաշյան։ Այո, երբ որ Քիմ Քարդաշյանին ես ծեծում։ Դե այսօր դբրոս չի եթում դրա համար էլ։ Հա, ինչ ասել Քիմ Քարդաշյանին ես ծեծում, դա քիմբոքսն է դա, կամ քիմիական բոքս, այսինքն ընթացքում քիմիական ինչ որ։ Լավ, դուք դբրոս չեք հաճախում։ Ես արդեն դուրս եմ եկել։ Ես հաճախում։ Ինչ։ Ես հաճախում։ Եղբայրը փրկում է իրավիճակը, ես հաճախում եմ։ Ես հաճախում եմ ու խփում ասուս։ Բայց ամենահետաքրքիրը, որ Սամվելը, որ հաճախում է, նեղված պատասխանեց, որ հաճախում է։ Գարիկը, դուխով ես չեմ հաճախում, բայց ես հաճախում եմ։ Գարիկ, դու չէիր հաճախում։ Չէ։ Գարիկը չի հաճախում։ Ինչ երաշտություն եք սիրում, նա պատասխանել է ռապ։ Ռեփ։ Չէ, ռապ։ Բայց իրոք հայերեն գրված է ռապ։ Ռապ, R A P, ռապ, ռապ։ Ռապեր մուշոնա էլի։ Սխալ դիտի։ Բայց շնորհակալություն պատասխանների համար։ Դեռ չսկսված արդեն ագին գոնե ստիպեցիք ժպտալ, հիմա արդեն կարող եք ցույց տալ այն ինչ որ պատրաստել եք, երբ որ Ռոբերտը պատրաստ եք տղաներ։ Այո։ Ես կազդարեմ առաջին փուլին առաջին 1 րոպեն եւ կսկսենք։ Սկսեցինք։ Այ հայ գիտնականները պարզել են, որ ռուս գիտնականները արդեն ամեն ինչ պարզել են։ Բոմժը նոթբուքն գտնում առաջին օր էսայքլ բինն ասում։ Լենինը որ սաղել էր, հիմա էլ մեռած չեր լինի։ Խմելուց պետքա չափը դիմանաս, որ քիչը խմես։ Գիտնականները ստեղծել են նոր դեղ բադակտուցի կտուցից։ Երկու կլի ամուսնանում են, ալարում են զարդնան։ Ես այնքան բարի մարդ եմ, որ մարդու գրողի ծոց եմ ուղարկում, զանգում եմ տենամ լավա տեղ հասա թե չէ։ Խաղամոլի երեխան չի կարող հասկանա իրան սիրում է, հերը թե բլեֆան։ Անրին 15 րոպեում 30 րոպե վազել է։ Երբ ես կարդացի, որ ծխելը վնասակար է առողջությանը, այդ օրվանից թարգացի կարդելը։ Թարգացի կարդուլը, որ ասում եմ ռապ ասում եմ ռապը տեղը գցեց, ես կարդակը ռապը արդարացեց, եկեք ծափարենք։ Թարգացի կարդելը, տղաներ տեսնում եք ինչ վատ է ժամանակի շուտ դպրոցից դուրս գալը, ռապ Տարբա կարտուցիլ, բաչացալ։ Շատ ված է, դա։ Ցավոք սրտի դպրոց հաճախողն էր սկսում։ Օ, հաճախողն էր։ Ահա ճիշտ է սարը, ուրեմն որ դուրս եկեք։ Տղաներ, շնորհավորում եմ, դուք վաստակեցիք 5000 դրամ, եկեք ծափարենք։ Տղաներ, պատրաստ եք մասնակցել երկրորդ փուլին, որտեղ կարող եք վաստակել 25000 դրամ։ Այո։ Ձեր լեզվով եմ խոսում։ Եթե չծիծաղեցեք, կորցնեք 5000 դրամը։ Այո։ Ոչինչ։ Ես ավելացնելու ոչինչ չունեմ։ Երկրորդ փուլ եւ երկրորդ 1 րոպեն սկսեցինք։ Աշխարհի ամենաբարձրահասակ մարդն է ճանաչվել Կոլոտ Խաչիկը։ Ձև չի գրի չունենաս ու ծերը կերաշ չլնի։ Կրյան ամենաարագը վազնաղուակի ինքը վրաշ չի։ Չորկով աղջիկներին հեշտ չի դզում քամին։ Մի սպանեք ձեր տան մոծակներին, որովհետև նրանց երակներում ձեր արյունն է հոսում։ Գնա մերի արի թաղեմ։ Փողոս նանցելուց մի նայք սվետաֆորին, ես կամ ոչ մեկ սվետաֆորի տակ չի ընկել։ Կատակ արա, բայց կատակով մի արա։ Օծը 5 տարի մեկին սիրում է, այն է պարզում աշելանգա։ Ուզում եմ ամուսնանամ, կնիկը շի թողում։ Ով մի հատ խոտ տված տրակտորներ ներ հանգցնեն գլուխներս հանգստանար։ Ինչ կա կանաս պայուսակում, մենակ ես։ Մոտ բրծավ։ Փոս փորողի դեպք։ Ստոպ, ստոպ, ստոպ։ Ստոպ, Հայկը ծիծաղեց, դուք վաստակեցի 25000 դրամ։ Հայկ, ինչ ծիծաղեցիր եւ միանգամից հետ քաշվեցիր։ Իբր չես ծիծաղել։
Ce ճիշտ ասած նույն արոգանությամբ ասեց։ Հիմա բրծավ, այսինքն նոր կատակ է սկսվում, բայց դու միասը ուղակի բան էր, փաստի կոնստատացիա, էլ կարելի ասել, այսօր տղաները կատակներով չեն ծիծաղում, եսի ինչով են ծիծաղում։ Իրենց աուրայով։ Աուրայով, աուրայով, լավ։ Զվեի բացատրեի աուրան ինչա։ Տղաներ, դուք վաստակեցիք 25,000 դրամ, շնորհավորում եմ։ Մերսի։ Վաստակցում եք երրորդ փուլին, որտեղ կարող եք վաստակել 50,000 դրամ։ Ոչ, որտեղ հումորները բրծավ։ Տղաներ, դե ինչ, շնորհավորում եմ ձեզ, դուք վաստակեցիք 25,000 դրամ և պարզապես խորհուրդ, այդ 25,000 դրամով գնեք գրքեր։ Սա իմ խորհուրդն է ձեզ, գումարը կարող եք վերցնել Հայկից և Գարիկից, վերցրեք։ Ծապարենք, եկեք բարձր ծապարենք։ Այո, գոհ ենք մեր ելույթից։ Գարիկին ավելի հեշտ էլ ծիծաղեցնել։ Եթե դու հենց հիմա տունը նստաս, նայում ես մեր հաղորդումը և մտածում ես հա որ, ես կպատասխեմ հա հա բա ոնց, եթերում կանխի հումորներ, կհանդիպենք մի ուշ շաբաթ։ Սպասում էին Դիոնիսի նահատանքին, ձևավորվում էր գինեգործությունը, առամե գինու դիցաբանություն։ Ձեր կբերեք Անելիք բանկի ցանկացած քարտ և գնումներ կատարելի ստացեք մինչև 50% զեղչ Հայաստանի ավելի քան 400 լավագույն խանութներում և մինչև 20% զեղչ գործող զեղչերին շուրջ